Հայաստանը իմ օջախն է, ժողովուրդը իմ ընտանիքն է, սա պիտի լինի մեզնից յուրաքանչյուրին առաջ մղող կարգախոսը։ Նիկոլի դեպքում ընտանիքն էլ է բացակա կատեգորիա, քանի որ նա ընտանիք չունի։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի առաջին հոդվածի երկրորդ մասի կարգավորումներով ամուսնությունը, հետևաբար ընտանիքը, արձանագրվում է միայն քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմիններում։ Իսկ ամուսնալուծությունից առաջ էլ իր նախկին քաղաքացիական զուգընկերուհու Աննա Հակոբյանի հետ իրենք քանիցս խոստովանել են, որ այդպիսի փաստաթուղթը, այսպես կոչված ԶԱԳՍ-ի վկայականը իրենց դեպքում բացակայում է։ Իբր գնում ենք դեպի խաղաղություն, բայց ինչպես է Նիկոլը պատասխանում Ալիևի պարբերաբար արվող խայտառակ ագրեսիվ հայտարարություններին։ Ալիևն ասում է, թե իրենց խաղաղության պայմանագիր պետք չէ, իսկ իրեն իրոք պետք չէ։ Նա այսօր հաղթածի դիրքերից է մոտենում, թելադրողն է, խաղաղության պայմանագիր չի լինելու։ Որևէ պայմանագիր լինի խաղաղության, առուծախի, նվիրատվության թե այլ, որպես կանոն կնքվում է լրիվ կամ հարաբերականորեն հավասար սուբյեկտների միջև։ Իսկ այսօր 44-օրյա պատերազմում մեր պարտության արդյունքում Հայաստանն ու Ադրբեջանը բացարձակ անհավասար դիրքերում են։ Հետևաբար անհավասար սուբյեկտների միջև չի կարող պայմանագիր կնքվել։ Ալիևը թուրք է, իսկ թուրքի հոգեբանության մեջ նստած է, որքան հնարավոր է առաջ գալ։ Նա երբեք չի զիջելու։ Հետևաբար Ալիևի այս հայտարարություններին Նիկոլի այն պատասխանը, թե մենք չենք հակադարձելու, քանի որ իբր դրանով կվնասենք խաղաղության գործընթացը, ողորմելի է, ուղղակի եւ անուղղակի իմաստով անատամ։ Սա հայ ժողովրդի խայտարակությունն է։ Հայաստանն ու հայ ժողովուրդը երբեք այսքան նսեմացված եւ ցածր դիրքերում չեն եղել։ Նիկոլը ստրկությունը խաղաղությունից չի տարբերում։ Բոլոր մարդիկ էլ ուզում են խաղաղ ապրել։ Եթե մարդ չի ուզում խաղաղ ապրել, նա հոգեկան հիվանդ է։ Մոլորակի բոլոր ծայրերում էլ ուզում են խաղաղ ապրել, բայց խաղաղությունը պետք է տարբերել ստրկությունից։ Այս անգրագետը չի տարբերում, ասում է՝ ինչ ուզում եք արեք, մորթեք, ժողովրդի հեժնանիցեք, միայն թե ես մնամ վարչապետի պաշտոնին։ Այս ճանապարհին իրենք ինչ են անում։ Իրանք քանդում են այն սիմվոլները, որի շուրջ հայ ազգային էթնիկ ինքնությունն է կառուցված եղել դարեր շարունակ։ Դա Արցախի հաղթանակներ, դա հզոր հայկական բանակներ, հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցին է, դա ցեղասպանության հիշողության թեման է, որը շատ կարևոր է մեր ինքնության համար, որովհետև այդ ինքնությունը, այդ պատմական հիշողությունը քեզ թույլ չի տալի, որպեսզի քո նկատմամբ նորից այդ հանցանք